Փախստականների միջազգային օրը Արցախում 2 տարի նշվում է շահարուների ավելացած խմբով 1988-1990-ականների փախստականներին ավելացել են 2020-ի պատերազմի պատճառով տեղահանվածները սակայն նրանց կարգավիճակները տարբեր են եւ շուտով դա կամրագրվի նաեւ ցորցող փախստականների massin օրենքում։ Այս օրենքում կտրվի միանշանակ այն iezrութը, որով պետք է անվանել պարտադափարտ արտահայտностей տեղանհված անձ, որը որ, որ, որ հետագա բոլորի ընդհանրական ակտերում Ու բադքե օգտագործվի։ Պետական նախարար Արտակ Բեկզարյանի հետ հանդիպման են հարավիրվել Արցախի մարդու իրավունքների պաշտպանին առընդեր ծեղծված բռնի տեղահանված եւ փախստական անձանց իրավունքների պաշտպանության հարցերով քննությամբները սկսվելու են տեղահանվածների համար զբաղվածության նոր ծրագրեր, նախագահի հանձնարարությամբ եւս 6 ամիս շարունակելու են աշխատավարձ վճարել հարկադիր պարապուրդի մատնված տեղահանվածներին, որոնք նախքան պատերազմը աշխատում էին պետական հատվածում նախագահի հանձնարարությամբ પરાպուրտի ծրագիրը երկարաձգվում է 6 ամ 6 ամսով, այսինքն հունիսի 1-ը տեղափոխվում է 2023 թվականի հունվարի 1, այսինքն նրանք, որոնք պարապուրտ ստանում են մինչև հունվարի 1-ը ստանալու են պարապուրդի գումարները, բայց մեզ համար շատ կարևոր է որ բոլոր տեղամասներին այդ թվում պարապուրտ ստացող կամ պոտենցիալ կրճատվող տեղահանվածներին հובարի մейքին կրճատող տեղահանվածներին օգնենք որպեսի իրենց պահվածության հարցը իրեն կարողանան լուծել պետական աջակցությամբ Փախստակաների ու տեղահանվածների խնդիրներին քաջատեղյակ է մարտու իրավունքների պաշտպանը 2021 թվականին նրանց հասցեագրված դիմումների 52% -ը արկել են հենց տեղահանվածներն ու փախստակաները Կարևոր է նաև որ փախստակաների համաշխարային օրը մենք օգտագործենք երկու հիմնական ուղություներով տեղանված եւ փաստական դարձած անձանց վրա ուշադրություն գրավելու համար ինչպես տեղում հա մեջ կառավարության ուշադրությունը, որը կարծում եմ նախորդի ժամանակահատվածում միշտ է ցուցաբերվել, նաեւ միջազգային կազմակերպությունների ուշադրությունը հրավիրելու եւս մեկ անգամ Միջազգային կազմակերպություններից դեռ արձագանք չկա Արցախի եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունների հատկացրած միջոցների եւ բարեգործական աղբյուրների շնորհիվ 2020 թվականի պատերազմից հետո տեղահանվածներին Արցախում արդեն տրամադրվել է 600 բնակարան, նույնkanel շահագործման կհանձնվի ոչ թե տարեվերջ։ Տեղահանված քաղաքացիների մի մեծ խումբը ժամանակավոր Հայաստանի Հանրապետությունում է ապաստանել։ Նրանց վերադարձը նախատեսվում է բնակարանային հարցի լուծման ազուգընթաց։ Նորեր հովսեփյան Վլադիմիր Խոլովչենկո ժամանակատվական